se դեկտեմբեր ամիսը միսը թանկանում եմ, բայց դե մեկ է փողը սաղ տալիս են, որովհետև կիլոյով հյուրեր ձեր տուն գալիս են, թաքուն ձեր սեղանին գնահատակա տալիս են, գալիս են գնում են ժամերով, մնում են ուտում են, մնում են քնում են, արթանում են էլի ուտում են, իր աչքերին չէր հավատը հայտնի Ռոբին Հուդը, որ տեսներ ոնց է մեր ձեռը նիհարում խոզի բուդը, նոր տարուն դառնում ենք հաց ու տող մեզ թայֆա, բայց Վարդան Պետրոսյանի ասած չուտերն էլ կայֆա, իսկ ինձ թվում է նոր տարին դա սիրո տոն է, ու բոլորս էլ երազում ենք, որ այս տարի գոնեն, ինչպես լինում է հին հեքիաթում, տեսնենք ինչպես է բարին չարին հաղթում, և ուրախությունն ու ջերմությունը վերջապես գալիս են մեր տուն, ու նոր տարին մեզ բերի բարին, երազանքները հին անկատարջ մնան կրկին, ու շատ լավ բանկարի աղջիկները նոր տարուն երազում են, որ սիրած տղեն գա գրկի ու ասի, որ կյանքս ես քեզ շատ շատ սիրում եմ, ու քո ուզած մաշտելու iPhone 7-ը նվիրում եմ, իսկ տղաները երազում են, որ ձյունն Անուշիկը գա կիսանտա կլոր, ու հետը բերի Քարդաշյանին, Իրինա Շեյքին, ծմեր պապին էլ Playboy-ի ծտերի շալակին, ու բոլորով միաձայն ասեմ, որ կյանքս նոր տարիդ շնորհավոր, բայց զվարճանքներից բացի բոլոր սերն է մնում, միևնույն է կարևոր, ու թե չես գտել սերը մինչ այսօր, թե չունես քո կողքին ինչ-որ մեկի, մաղթում եմ, որ հենց դեկտեմբերի 31-ին նա ոտ-ոտ գա քեզ մոտ-մոտ, ու նոր տարին մեզ բերի բարին, երազանքները հին անկատար չէ մնան կրկին, ու տարին այս նոր շատ լավ բանկարի ապեն ասել են, ես տարինի ժամանակները անցավ քինյած, մնակ են կյանքից հիշատակ մեզ մնաց, հիմա կանգնած ենք նոր խնդրի դիմաց, ակապակցությամբ ուշադրություն մի կենաց, բախվում են ձեզ առողջություն, երջանկություն ու ժպիտ, ու որ կանքում ուշան է կանգած քայլեր ամիտ, ինչպես ասում էր մի հայտի իմաստուն արդ, այս աշխարում բոլորս էլ ունենք գոնե մի դարդ, բայց փոխարերը տարապենք, տանջվենք, տապակվենք, կանգը դարձնենք ծուր բորան թիպի, ավելի լավ է իմաստունի ասացով ամեն, don't worry, be happy, հիմա ասում եմ ամենակարևորը, բոլորս էլ գիտենք, որ չեր գա այս տոնական օրը, չէ լինի այս երգը, չէ լինի նոր տարին, թե չլինեն տղերքը կանգնած մեր սահմանին, այնպես որ խոզի բուդը գրսելուց առաջ, մինչև որ կհանեք ծանր հոգոց ու հառաչ, մտքերն ու աղոթքերն ուղենք առաստված, ու տղեքին մաղթենք մենք բարի վերադարձ, շատ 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 լավ բանկարի։